Լինում են մոլորված քաղաքացիներ, երբ մեզ մեղադրում են եկեղեցին գրոհելու մեջ։ Ամենևին մենք եկեղեցին չենք գրոհում, այլ ցանկանում ենք եկեղեցին մաքրել կիսագողական տեռորիստական ագենտներից, հա, Կտրիչ Ներսիսյանի գլխավորությամբ։ Օրինակ, գիտեք այս դեպքը։ Չէ։ Իմ հարցին չպատասխանում։ Ուրեմն ես չեմ պատասխանելու, որովհետև դա իմ իրավունքը չէ։ Դու դավաճանել ես քո կնոջը։ Ես կին չունեմ։ Չունես, ուրեմն ուրիշ տղամարդու հետ դավաճանել ես երբևէ։ Ում է, ում եմ։ Չգիտեմ ում հետ։ Ում եմ դավաճանել։ Ես Դու քո մարդկությունը ամուսնացած չես, ուրեմն կարող է դու բանես։ Մի րոպե կներես։ Կներես, կներես։ Իսկ դու կարող է հանգարց, ասենք, Լևի ես գնացել։ Ես ուխտ չեմ տվել ոչ մեկին։ Ես ոչ մեկին։ Իսկ դու կարող է քո բանը, ուրեմն ասես թե Դա իմ անձնական դա էլ ուրեմն իմ անձնականն է, կպատասխանեմ թե չէ։ Բայց կաթողիկոսը կուսակրոնության ուխտ է, չէ՞։ Մի րոպե, ոչ, Մի կողմից Ուղղակի դու ձեր աստիճանին մի գնացեք։ Հարցեր կան, որոնք չպիտի տաք։ Ուրեմն հենց այդպես։ Բարոյական չէ ձեր կողմից այդ հարցը։ Ներողություն, մենք եւս հարցեր ունենք։ Բարոյական չէ իմ հոր հանդեպ այդ հարցը տալ։ Իմ։